յուրահատուկ հոգևոր կապ ուներ ծնողներից հատկապես մոր հետ։ Լիկին Սոնան, որ հասարակ եղջկու էր, սարի աղջիկ, իր առաջնեկին յուրահատուկ էր մեծացրել։ Անգամ ասում է, որ ոչ մի անգամ օրորոտ չեն դրել, միշտ ձեռքներում են պահել Հովանեսին։ Ասել է, թող փոքրիկիս միտքը պայծառ մնա, չորորվի։ Կարծես նախատեսել, կանխազգացել էր, որ մեծ հանճարի է ծնել, և տարիներ հետո Հովանեսը հասկացավ, որ և հայրը, և առավել մայրը ունեն 6-րդ զգայարանը, որով կարող են նախապես գալ, թե իրենց որդու կամ մյուսների որդիների ու դուստրերի հետ ինչ-որ բան է պատահել։ Հետագայում Թումանյանը խոստովանում է, որ այդ կանխազգալու, նախատեսելու, արթմնի թե քնած երազի տեսքով ինքն էլ է զգացել շատ դեպքեր իր կյանքում։ Ձեր աստված, մի վատ բան չպատահի։ 3 տարի էր արդեն Թումանյանը կրթությունը ստանում էր Ներսիսյան դպրոցում, իրեն լուր է հասնում, որ նկատմամբ փորձեր են կատարվել։ Օհանես, այստեղ ես, ես էլ քեզ նամակ եմ բերել։ Ինձ գյուղից։ Չգիտեմ։ Ոբան չի պատահել։ Լինելով ավակ որդին, Թումանյանը անմիջապես թողնում է դասերը և մեկնում է դսեր։ Թումանյանը նախ շատ խիզախ մարդ էր, անտարակույս բնությունից և Աստծոց օժտված և նախախնամված մեզ։ Շատ ազնիվ մարդ էր, երբեք խարդախ պատմությունների մեջ չի ընկել և երբեք չի հանդուրժել խարդախությունը, և երբեք իր սկզբունքներին, բարյականության վերաբերող սկզբունքներին դեմ չի գնացել։ Այս շրջանում լոռվա տարերում շատ հայտնի են չոփուրի տղեկը։ Այս տղաները քահանաներից մեկի Տեր Հակոբի կողմից և ցարական Ռիստավների կողմից վտախուզում էին հայտարարել և անընդհատ հալածվում էին։ Ինչ կա, սպանեցիր, չգիտեմ, կմեռնի թե չէ, բայց կրակել եմ։ Նրանք սխալմամբ Տեր Հակոբի փոխարեն Տեր Թադևոսի, այսինքն Թումանյանի հոր նկատմամբ մահապործ էին կատարել, մինչդեռ այն շրջան էր, երբ որ հայրը հակառակը այդ տղաների իրավունքների պաշտպանությամբ էր նաև զբաղվում։ Դու ով ես? Տեր Թադևոսի տղեն, Օհանեսը, ո՞ւր ա ձեր գլխավորը։ Սպասի, հեսա կկանչեմ։ Օհանես, ինչի ես եկել? Դու ես կրակել հորս վրա։ Չէ, ախպեր, ես Տեր Հակոբի վերջն եմ տվել։ Երկար բանակցությունների և խնդիրների պատճառով Թումանյանը բաց է թողնում դասերը։ Իր հետաքրքրություններ ուն արդեն այլ տեղեր էին, նրա միտքը թռչում էր առաջ, իսկ կրթական ծրագիրը արդեն հանճարին չէին բավարարում։ Ինձ թվում է ինքը մեր փրկություններ, չափազանց բանիմաց մարդ էր, ընթերցասեր, ահռելի գիտելիքների տեր, թեպետ դպրոցում գրեթե չի սովորել, դեռ չեմ ասում բարձրագույն հաստատությունում, բայց ընթերցանությունը արել է իր գործը։ Թումանյանը դեռ շատ պատանի տարիներից անդամակցել է գաղտնի կազմակերպությունների, որոնք ազգային ազատագրական պայքարի ճանապարհներն էին փնտրում, նաև զինված պայքարի ճանապարհները։ Թումանյանը երիտասարդ էր, որի սեղանին ռաֆու կայծերն էին, որի շուրջ էլի շատ հայրենասեր երիտասարդներ էին, ու այդ բոլորի կողքին կանգնած էր Ալեքսանդր Գոլուշյանը։ Նա գնում էր ռաֆու կայծերի հերոսների ճանապարով դեպի Սալմաստ, փորձում էր իրականություն դարձնել ռաֆու գաղափարները, որոնք իսկապես այդ օրերին ոչ թե զուտ ուղակի ստեղծագործություններ էր, որ գրում էր ռաֆին,
այլ կարծես գաղտնի կերպով իր հերոսների բերանով հուշում էր այն ճանապարհները, որով հնարավոր է հասնել որևէ արդյունքի։ Վաղը գիշերը գնում ենք, տղերք։ Գնացեք, պատրաստվեք։ Շատ դժվարությամբ ձեռք բերված ամառային վերարկուն փոխանակում Հեսենքով զինվում է և որոշում միանալ ընկերներին։ Ողը բերել ես։ Այսքան ունեմ։ Բարեբախտաբար Թումանյանը չի մեկնում այդ խմբի հետ տղաներին, որովհետև հիվանդանում է շատ տարօրինակ պայմաններում։ Այն բանից հետո, երբ իր բարեկամներից մեկը դստեղից եկել էր Թիֆլիս և Թումանյան նրան տարել էր օրթաճալայի ճաշարաններից մեկը։ Կարոտել եմ, մեր գեղը, կարոտել եմ։ Այդ տապա չես ասի, մեր հետ քեզ կերա սաղարգել։ Շատ գարիջուր էին խմել և կերաս էր կերել Թումանյանը և այդպես ամեն բան խանգարվել էր։ Այդ հիվանդությունը ոնց որ ուղարկված հիվանդություն լիներ Թումանյանին, որպեսզի նա չմեկնի, որտեղ մյուս բոլոր տղաները զոհվում են հիվանդության առումով, մահից փրկվեց, բայց փրկվեց և փրկվեց միայն երբ հասավ դսեղ, իր ապակած սիրտը, այսպես ասած, դսեղի ջուրն էր ուզում։ Կատնող յուրի ջուրն էր ուզում։ Սիրտ, դու գիտես մենակ ճամփան երկնքի, դու գիտես գաղտնիքն երջանիկ կյանքի, դու գիտես ամենից առաջ քո խոսքն է օրենք ամեն օրենքի։ Թիֆլիսի Ներսիսյան դպրոցը կիսաթողնելուց հետո սկսում է բնականաբար աշխատանքի անցնել որպես գրագիր։ Եվ հենց այս շրջանում էր, որ ծանոթացավ Հովհաննես Տեր-Մարտիրոսյանի հետ, որը ապակա տիկնոջ Օլգայի հայրացուն էր։ Աստվածը թավի տենական բարերար, ամենակալ, ստեղծիչ լուսո և հորենիչ նիշերո, կյանքի մահուր լույսի խավարի, հույս ակնողած, լավ է գրել չէ։ Շատ։ Աղջիկս է, Օլյան։ Ուրախ եմ։ Հովհաննես է իմ օգնականն է, մեզ գինի բեր։ Եվ մի քանի անգամ նրանց տանը լինելուց հետո Թումանյանը կամաց-կամաց սիրահարվում է Մարիամ Մաչկալյանին։ Ամբողջ Թիֆլիսը գաղթականներով է լցված։ Այո։ Դաշան ժամանակներն են։ Շնորհակալ։ Աստծո զորությամբ։ Լսել եմ, որ բանաստեղծություններ եք գրում։ Ահ, գրում եմ, բայց դեռ չի ստացվում։ Կարճ և արագ է ստացվում նրանց նշանադրվելու և ամուսնության ընթացքը։ Թումանյան շատ գեղեցիկ տղամարդ է եղել, որով կանայք շուտ սիրահարվել։ Երեխա երեխա ամուսնանումը տիկին Օլգան կարծեմ 16 տարեկան։ Մաքրության համար, նվիրվածության համար, որ հա այսպես կպահպանի օջախ անդդ երեխաներ կունենա և ինքը բանաստեղծը, այդ դերվիր բանաստեղծը, աշխարհի սիրա բանաստեղծը, կունենա իր ազատությունը։ Սոցիալական պայմանները իսկապես շատ ծանր էին այդ շրջանում, հարկադրված Թումանյանը նաև ամուսնական պայմանագիր կնքեց, որը Հովհաննես Տեր-Մարտիրոսյանն էր արտադրել։ Պայմանն այն էր, որ երիտասարդ զույգի ամբողջ հոգսը իր վրա է վերցնելու Տեր Հովհաննեսը այնքան ժամանակ, որ իրենից հետո Հովհաննես Թումանյանը պիտի քահանա ձեռնադրվի և իր ծուխը ինքը քահանայի։ Թումանյանը տեղափոխվում է ապրելու տիկին Օլգային տանը։ Բարև, Օլյա ջան։ Աղջիկ, դուք ո՞ն եք։ Օլգան հիշում է այդ առաջին նվերները նաև Թումանյանից ստացած, մի զույգ գեղեցիկ կոշիկ և նրա ամբողջ ունեցածը Վերք Հայաստանին, Խաչատուրաբովյանի և Հոմիրոսի, Ոդիսական և Իլիական գրքերը, որոնք էլ ինքը շատ հաճախ նստում էր տիկնոջ համար կարդում և բացատրում հատկապես Ոդիսականի բարդ-բարդ հատվածները։ Դու այն բազմափորձ քաջի մասին, որ սրբազան Իլյոն քաղաքը կործանեց, օ դիցուհին, դու Ստրազևսի,
այդ ամենը պատմեց ինձ։ Եվ իսկապես եղել է մի շրջան, որ սոցիալական վիճակը դրդել է Թումանյանին քահանա ձեռնադրվելու, բարեբախտաբար այդ շրջանում էր, որ նրա կողքին եղան մարդիկ, որոնք ճիշտ ժամանակին գնահատեցին։ Քանի ձեռքից են վառվել, վառվել ու հուր են դառել, հուր են դառել, լույս տվել, լույս տալով են սպառվել։ Թումանյանը ուներ 3 հրաշալի մեկենասներ, իր ընկերներն էին, որոնց հետ ինքը նաև վիճում էր, բայց դա ազնիվ մարդկանց ուրեմն մի խումբ էր, Ֆիլիպ Վարդազարյան, որը բանկիր էր, դրամատներ ուներ, գործարաններ ուներ, որը սովից մահացավ բոլշևիկների գալուն պես, Արիստակես Զարգարյան, ծագումով Նախիջևանցի, բժիշկ էր, ռուսական ցարի ամառային նստավայրի բժիշկն էր Բորշոմին, և Մարիամ Իշխանուհին էր, ամուսնացյալ Մարիամ Թումանյան, իսկ օրորդական ազգանունով Դոլուխանյան, Արցախից էր, Մելիքների տոհմից, ազնվական ծագումով։ Իշխանուհին ոգևորված, երբ որ կարդում է Թումանյանի բանաստեղծությունները, այդ մասին սկսում է խոսել նաև իր տան ամուսնու հետ։ Գիտես, Գյորգի, այսօր հրատարակչությունում այն զարմանալի գրագրին հանդիպեցի։ Հիշում ես, պատմել եմ քեզ։ Անշուշտ Ասմետ Թումանյանի բանաստեղծությունները ցերնով ներկայացնել դժվար է, իսկ ամունի ամուսինս հայերեն լավ չէր հասկանում, ռուսախոս է եղել, և ասում է, երկար չարչարվում էին նրան բացատրելու, թե ինչ որակի և ինչ տեսակի բանաստեղծ է։ Ինչպես թարգմանեմ, որ դու հասկանաս։ Ինչ է, քո Պուշկինին ես գտել։ Կգա ժամանակ, որ նա Պուշկինին էլ կանցնի։ Գերեք։ Ժամանակի ընթացքում որոշեցին ընկերական խմբով իրենց տանը մշտական հավաքույթի օր սահմանել։ Հավքը նստել Սարյուսին, հետևում է լուսնի ստվերին։ Որպեսի ներկաներից որևէ մեկը անհարմարություն չզգա իշխանական այդպիսի մեծահարուստ ընտանիքում հյուրընկալվելու, իշխանուհին ասում է, որ միշտ միայն թեյի սեղան էին պատրաստում։ Հետևում են ուրենու ճուղին։ Բրավո, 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 Ֆիլիպ, հրաշ։ Դու ավելի լավ է քո գործարանով զբաղվես, լավ գումարներ աշխատես, որ մենք կարողանանք մեր գրասները տպենք։ Գոհ շնորհակալ ենք, Ֆիլիպ ջան։ Իսկ դուք որևէ նորություն չունեք մեզ ներկայացնելու այսօր։ Թումանյանը, որ միշտ բողոքում էր ինտելիգենտ կանանց բացակայությունից, իր համար իսկապես իշխանուհին մեծ բացահայտում էր, որի հետ կարելի էր խոսել գրեթե ամեն ինչից։ Բայց եթե գրել չգիտես, դուք ու սեփական գործ ունես, դու Արիստակես, ախր բոլորն են դրան։ Լսի, գրել է դակում գործը չի, Ֆիլիպ։ Համամիտ չեք ինձ հետ։ Որ հարցում։ Այն հարցում, որ ես ավելի լավ եմ գրում, քան Թումանյանը։ Իհարկե, իհարկե, շատ լավ գրում ես, դու շատ լավ աշխատում ես, դու աշխարի ամենալավ Ֆիլիպ։ Թումանյանը շատ գեղեցիկ տղամարդ էր, բարձրահասակ, բացառիկ հմայիչ ժպիտով, իրոք շատ գեղեցիկ էր, նաև գեղեցիկը գնահատող մարդ էր, բավական է լինել իր բնակարանում հասկանալու համար, թե ինչ աչք ուներ և ինչպիսի ընտրություններ անում կահավորանքի, բայց ոչ միայն կահավորանքի, իրեն ևս շրջապատում էին հոգեպես հմայիչ մարդիկ։ Դժբախտաբար Թումանյանը շատ քիչ է դուրս եկել անդր Կովկասից, բայց նա Կովկասում էր ունեցել է իր սիրո գեղեցիկ պատմությունները։ Երկար ժամանակ Թումանյանը հիշում էր այն գեղեցիկ ճամփորդությունը, որ Թիֆլիսյան կարծեմ օրիորդոց գիմնազիայի մի շարք ուսուցչուհիների հետ ինքը գնացքով ճամփորդում է մինչև Էջմիածին, այսինքն գալիս են այցելության Էջմիած դիվանք և հանդիպելու վեհապարին։ Եվ Թումանյանը ասում է, այսինչ երջանիկ օրեր է, նայում է բնությունը, գեղեցիկ, և միշտ ուրախ ու պիտ է գալիս։
եւ այդ նույն գնացքում է օրյորդ Վարինկա Խանդամիրյանը, որին Վարիա են ասում եւ որին Թումանյանը սիրահարված էր։ Հարգելի պարոն Հովանես, ինձ մի բան շատ զարմացրեց, դուք էլ եք հիշելին։ Թանկագին օրյորդ Վարիա, իհարկե դուք գիտեք, որ ես ձեզ չեմ մոռանա, այդ հաստատ գիտեք։ Իսկ ես հավատացած էի, որ հին բարեկամը մոռացված է արդեն։ Հիշեցի ձեր խոսքերը, թե կյանքում այնքան գեղեցիկ բաներ կան։ Ճիշտ որ, կյանքում շատ գեղեցիկ բաներ կան, բայց նրանք բոլորն էլ տանջանքի համար են գեղեցիկ։ Եվ սակայն քաղցր է կյանքը։ Կանգ առնելից մեկում, երբ որ պետք է գնացքի իջնի, Թումանյանը ձեռքը բռնում է Վարինկան, իջնի մամը։ Ой, мамочки. Я умираю. Այս խոսքը Թումանյանի վրա մեծ ազդեցություն է թողում, որովհետև դա շատ կարանցի եւ շատ բնական խոսք է։ Դրա համար քիչ կա, որ լսած չլինի այդպիսի խոսք կնոջից։ Հասկացողը հասկանա, ինչ ես նկատի ունեմ։ Տիկին Օլգան թողների, բայց նա արտակնապես իհարկե տանուն էր տալիս մին, եւ Վարինկա Խանդամիրյան, եւ էլի ունեցել է մեծ բանաստեղծ իր կյանքում, ուզում եմ մեկին էլ հիշեմ, դա Արմենուհի Տիգրանյանն է, կոմպոզիտոր Արմեն Տիգրանյանի կրտսեր քույրը։ Լինելով այդ հայտնի կոմպոզիտորի քույրը, ինքն էլ Արմենուհին շատ սիրել է բանաստեղծություններ գրել եւ իր բանաստեղծությունները ցույց է տվել Հովհանես Թումանյանին։ Պարոն Հովհանես, ծանոթացեք, Նվարդն է ընկերուհիս, նա ձեր մեծ երկրպագուներից է։ Ուրախ եմ ծանոթանալու համար։ Ես նույնպես ուրախ եմ։ Արմենուհիջը, ես թուղթ ու թանաք չես խնայում, առավոտի ծիրիկուն քո գրած նամակներն եմ կարդում։ Շատ լավ ես գրում, գիտես։ Մի նոր բան չես կարդա։ Իհարկե կկարդամ, փորձեմ։ Հանդիպեցինք մի օր իրար, սիրտս տեսավ քո հոգին, այդ օրվանից քունս փախավ հոգիս տնքած սուրցավից։ Սիրեցի քեզ հենց այդ պահից, հոգիս ժպտաց քեզ հեռվից ու հասկացա, որ այսուհետ պրծում չունեմ քեզանից։ Ու հասկացա, որ այսուհետ պրծում չունեմ քեզանից։ Ու այսուհետ պրծում ունեմ քեզանից։ Ես մի տողը շատ ավելի կարևոր է, պահի։ Դեպ ուշադիր կարտակն անց նամակները, հուշերը, ժամանակակիցների իրացին, տեսնում եք, որ Արմենուհին սիրահարված է Թումանյանին։ Սիրելի պոետ պարոն Թումանյան, սիրելի եմ ասում, որովհետև մարմնացնում եք այն վեհ զգացմունքը, որին սիրեցի գիտակցությանս առաջի թափից։ Իմ սիրելի բարեկամուհի, ձեր երկու նամակն էլ ստացել եմ մեծ աջիքով։ Այո, ճշմարիտ է, որ ես շատ եմ ծույլ նամակ գրելու, բայց ձեր նամակներն անկարելի է, որ առանց պատասխան մնան։ Թանկ են ինձ համար ձեր բարեկամական զգացմունքներն ու սրտալի վերաբերմունքը։ Զուր եմ փախչում ինձ խապում, ազար կապ է ինձ կապում, ամենքի հետ ապրում եմ, ամենքի չափ տառապում։ Մեծ սերը Թումանյանի իշխանուհի Մարիամ Թումանյանը, մարդիկ, որոնք սիրում են, որ ամեն ինչի վրա լինի դրված գրաքննության ստորագրությունը, գուցե չեն կարողանում հասկանալ, որ այդտեղ շատ մեծ սեր է եղել, եւ չեն էլ կարող չլիներ, գոնե սիրահարվածություն եւ երկկողմանի զգացմունք։ Թանկագին Մարիամ Մարկովնա, կեսգիշերը քնած է ամբողջ ուրավելը, իմ քունը չի տանում, ինչ-որ մի անորոշ թախից սիրտս ճմլում է։ Հիանալի գիշեր է, լուսնյակը փայլում է երկնքում, իսկ այստեղ ներքև այնպիսի լռություն է տիրում, ես մենակ նստած եմ պատշգամբում և երազում եմ, որքան ծրագիրներ, որքան ցանկություններ։ Բայց ինչու եմ տխուր, չեմ հասկանում։
արդյոք անիրագործելի ցանկություններն են սկում սրտիս մեջ։ Խորտակված ցնորքներն են շարժվում, հերվի կարոտն է այրում, թե մոտիկ գալիքի նախազգացումն է քնքույշ ծփում, մեղմով հոգիս վրդովում։ Զգացմունքային ինչ-որ մի բան անցել է, մի հատ, ինչ ասեմ, կայծ, փոթորիկ, ալիք այս երկու անձանց միջև, բայց երկուսն էլ լռել են այդ մասին։ Դուք գրում եք, որ այս նամակը գրելիս սաստիկ կարկուտ էր գալիս։ Երևա կայցեք, երբ ես կարդում էի ձեր նամակը, սարսափելի անձրև էր գալիս։ Ինչ կնշանակի այդ։ Ուրեմն մեր նամակագրությունը առաջացնում է բնության մեջ մի կատարյալ ապստամբություն։ Դուք իբրև տղամարդ գոռոցով ու կարկուտով եք գալիս, իսկ ես իբրև կին արտասուքով։ Ցավոք սրտի մեր հիմա հասարակության մեջ շատերը կլինեն, ովքեր կայպանեն այս ալիքը, բայց դա երբեք չի կարելի զսպել կամ չի կարելի արգելել։ Այդ էլեկտրական մի կայծ, որը կամ կա, կամ չկա։ Ինչ հաջելի երեկո է։ Հա, ձյուն է գալիս։ Կարծես թիթեռնիկ լինի։ Մի խոստովանություն պիտի անեմ մարմար։ Վաղուց, շատ վաղուց, ես մի կնոջ էի սիրահարված։ Գիտեք ինչքան էի տանջվում, ինչքան էի անկում գիշերներ անցկացնում, բայց հիմա իմ սերը մեղմացել է, ես հանգիստ կարող եմ խոսել այդ մասը։ Բայց միթե տիկինը ոչինչ չի նկատել։ Ոչ, նա ոչինչ չգիտեր։ Ուրեմն շատ հաստ կաշի է ունեցել այդ տիկինը։ Ոչ, ոչ, նա հաստ կաշի չուներ, նա շատ նուրբ էր ու զգայող։ Տարիներ հետո, երբ որ Թումանյան խոստովանել է Մարիամին այդ մասին, որ այսպես, ասել է, ինչ ափսոս, որ մենք ժամանակին իրար չենք ասում այդ ամենը, կորցնում ենք ժամանակը, ու միշտ հետո ափսոսում ենք, պետք չի չասել, պետք չի չարտահայտվել, ավելի ծանր է հետո ափսոսելը։ Սիրելիս, միթե դուք կասկածում եք, որ ձեր հետ միասին չի տանջվում նաև իմ սիրտը։ Հավատում եք, որ այս տողերը գրելիս ես լալիս եմ, որ իմ բոլոր ճիգերը իզուր են, և ես չեմ կարող ձեզ տալ հանգստություն, ու չեմ կարող պաշտպանել ձեր սիրտը կոպիտ ձեռքերից։ Սիրելի Մարիա Մարկովնա, ես շատ շնորհակալ եմ ձեր թանկագին նամակի ու արտասուքների համար։ Ես երբեք, երբեք չեմ կասկածել ձեր սրտի քնքշության և հոգու ազնվության վրա։ Լինելով ավանդապահ մարդ, մարդ, որ պաշտամունք ուներ իր զավակների հանդեպ, իր ընտանիքի հանդեպ, գուցե շատ է եղել գայթակղությունը, բայց ինքը իրեն զսպել է, դա էլ մեծ առաքինություն է, որովհետև ինքը հայության մեծագույն բանաստեղծն էր, իմաստունը, նահապետը, նա իր օրինակով չպետք է ունենար իր կյանքում, ասենք, ամուսնալուծություն հասկացողությունը, նա պետք է հավատար իմ լիներ։ Անհնար է Թումանյանի մասին պատմել առանց անդրադառնալու իր 10 զավակներին ու ընդհանրապես իր մեծ Անուշիկ ընտանիքին։ Ամբողջ ընտանիքի բեռը բնականաբար տիկին Օլգայի վրա էր և ուղակի հերոս կիներ։ Օլյա ջան, տանը չես լինում, Օհանես, այսպես ոնց կլինի։ Օլյա ջան, 10 անգամ էլ տանը չեն եղել։
ինտ կացեք։ Օլյա ջան, իմ անգին, այս երեկո ստացա երկրորդ նամակդ։ Ագա հայացքով մի քանի անգամ նայեցի էջերին ու կարոտով կարդացի։ Սիրելի Հովանես ջան, տերտերի հետ ուղարկած նամակդ ստանալով իսկույն պատասխանեցի, բայց ես այնպես վրթոված էի, որ ոչինչ չեմ մտաբերում, թե ինչ եմ գրել։ Ես սպասում էի, թե քեզանից պատասխան կստանամ, բայց չեկավ։ Սիրտս լցվեցավ մի անսահման հրճվանքով եւ հպարտությամբ, երբ որ կարդացի այն տողերը, որ գրում ես, թե արտասվել ես ինչ գալու համար։ Զարմանում ես հոգիս, որ քո արտասուքով ուրախացա։ Զարմանալու ոչինչ չկա, շատ բնական է։ Նահատակ էր Լեոն անվանում, որովհետև 10 երեխա գումարած մի հատ էլ գրող ամուսին, հասարակական գործիչ, շատ մեծ բեռ էլի, բայց իրոք հրաշալի կիներ։ Եվ ոնց կարողացավ այդ ընտանիքը պահել, բայց դժբախտ ընտանիքը անշուշտ։ Թումանյանը իր աղջիկների նկատմամբ շատ ավելի քնքուշ է եղել եւ պահանջող է եղել որդիների հետ կապված։ Խրախուսում էր նրանց յուրաքանչյուր քայլը, բայց դա շատ զգուշորեն էր անում։ Ավելի պահանջկոտ է եղել հենց արտավաստի նկատմամբ։ Ժամանակակիցների հուշերում վկայում են, որ շատ նման էր Թումանյանին։ Եվ արտաքինով, եւ խոսվածքով, պահվածքով շատ շարժումներ կար, որ ուղղակիորեն հուշում էր, որ Թումանյանի որդին է, եւ նաեւ մտածողությամբ։ Դարասկզբի Թիֆլիսը ավելի շուտ հայկական քաղաք էր, եւ այնպես էր ստացվել, որ մեր հայ մշակույթի գիտության շատ մարդիկ ապրում էին ավելի շատ Թիֆլիսում, Բաքվում, հետո նոր Երևան։ Եվ պատահաբար չէ, որ այդ Թիֆլիսում հիմնադրվեց Վերնատունը։ Հիագահ մարդ, հիանգող մարդ, միտքդ երկար, կյանքդ կարճ, քանի սնեկան անցան քեզնից առաջ, քո առաջ, ինչ են տարել նրանք կյանքից, որ ինչ տանես դու հիմի, անհոգ անցիր, ուրախ անցիր, երկու օրվա քո ճանապարհ, բոլոր ժամանակների համար է, բոլոր ժամանակների։ Ես մեր կյանքը Հովանեսյան, քանի կարանք պիտի ուրախ անցնենք երջանիկ ու իմի աստալից։ Ողջ լեք։ Այս հանճարի կենա։ Վերնատունը հոգևոր շտաբն էր մեր ազատագրական շարժման։ Վերնատանը չպետք է նստեին ճաշի, ընդունված էր թեյի սեղան, սուրտ, մի փոքր խմիչք, դե ծխել։ Որս կնունքով մորս ծնունդով վերկացանք մի օր 5 ու 6 հոգով գնացինք որսի։ Չատիններ, մատիններ, ապիներ, ապիներ։ Գնացինք շատ, թե քիչ, մեկ էլ տենանք 3 լիճ, 2-ը։ Իս երբ է այնպես է լինում, որ զրույցները, վեճերը, խոսակցությունները մինչև առավոտ էին տևում, ապա առավոտյան տիկին Օլյան, որը շատ հյուրասեր կիներ եւ չտեսնված համով ճաշեր պատրաստող, նախաճաշի սեղան էր գցում։ Կարուն եկավ, անուշ կանչին ու եկամ, ջանը մերնիմ, ձեր ծենիկին։ Օլյա ջան, բարի լույս։ Բարի լույս, արդեն լույսը բացվել է, լամպը անջատ էր։ Մի տեսեք ինչ համեր բաներ պատրաստել մեզ համար, դու վերցրու։ Շնորհակալություն։ Դե օգտվեք ձեզ մատախ։ Ամենցեք։ Բախտավոր մարդ է Սոհանես, բախտավոր։ Ձգողական հսկայական ուժ ուներ, նրա շուրջը ուզում էին հավաքվել, նրա կողքին լինել, նրա տանը հույր լինել, նրա ընկերությունը վայելել, որտեղ ինքը անսպառ շռայլ մարդ լինելով, մեծագույն հումորի տեր մարդ, շատ կենսասեր էր։ Ուրբաթորը ժամը 12-ին էլ հավաքում ենք իմ տանը ու քեֆ ենք անելու։ Բոլոր քեֆերի համադան ինքն է եղել, բոլոր հավաքույթների աստղը ինքն է եղել, որտեղ որ երևացել է, վառվել է որպես շողշողուն աստղ։ Հենք հա, հոլ կաճապ, ինչ է լավ հոտումի է։ Ես Հովանես Նուրաբա, ժամը քանիսն է։ Հը՞, 12-ը։
Մեզ շուտ էր կանչել։ Նա պարզապես շուկա է գնացել, որ սիխան մթեր գնի։ Սպասում են մեկ ժամ, ժամ ու կես, մեկ է տեսնում են, որ կարգը եկավ, ծանրոցներով փակված։ Հալո ջան, հա, չի ա։ Դե, Հովհանես, չի հրեն եկավ։ Հա, էլի։ Աղայան ասվա, վերջապես Հովհանես եկավ, դես իշկան է բաները, այ է բերետ։ Հովսեմ։ Բերետ։ Իշնու են ծառան, բոլոր բաները բարձաստում են ու տանում են Հովհանես Թումանյանի աշխատասենյակ։ Ես ես այ ինչ կեպ ենք անելու։ Բավո, Հովհանեսը կեպի սիրա հարա է, ամենայն այո թամադայա։ Ես հիմա։ Եմի տեսնեմ ինչ եղա։ Հովհանես, ես ինչ եղար այն։ Տղիկ ջան, եկ եկ, ձեր հոգուն մեռնեմ, շուկա է գնացել, տիկին Օլյան, որ պատրաստություն տենա, չդիմացա մտագրա խանութ, ու ինչ, Պետերբուրգից գրականություն էին ստացել, ամբողջ գումարով գրքեր եմ արել։ Բա ինչ ենք ուտելու։ Բալզակի սալատ։ Տղիկ ջան, ձեր հոգին մեռնեմ, հիմա տիկին Օլյան իր մառանից մի բան կգտնի։ Օլյա ջան, դե քեզ տենամ։ Այո, Հովհանես, ես ինչեր ես արել։ Այն այ, չես փոխվում էլի, չես փոխվում։ Նա մի առյուծ, ես մի գար, իմ սրբի հետ խելագար, անհավասար կռվի մեջ, քարշ եմ գալիս ես տկար։ Պատմական է ժամանակաշրջանը, որտեղ ապրում էր Թումանյանը, պարբերաբար նրան կտրում էին բանաստեղծի գրչից և Թումանյանը հարկադրված դառնում էր ակտիվ հասարակական գործիչ, տեղ-տեղ նաև քաղաքական գործիչ և ստիպված էր դուրս գալու ու հայի շահը պաշտպանելու։ Թումանյանի նախնիները հայտնի զինվորականներ էին և սա ժառանգաբար անցել է Թումանյանին։ Թումանյանը լավ զինվոր էր, հրաշալի դիպուկահար էր, նամատանում միջից կարողաններ գրակել և միշտ զենք էր գրում։ Ակտիվ գործունեություն է ծավալում Թումանյանը 1956 թվականին լորվա պաշտպանությունը կազմակերպելու։ Ընդհանրական Ռուսաստանի կողմից ամբողջ Կովկասյան ժողովրդների միջև պարբերաբար բախումներ էին հրահրվում։ Եվ այդ շրջանում ապրում էին թաթարական, թրքական խմբեր, որոնք այն լավագույն, այսպես ասած, թիրախն էին, որոնց վրա աշխատում էր ցարական կառավարությունը, և այդ խմբերը պարբերաբար հարձակումներ էին գործածում և Թիֆլիսի, և Բաքվի, և Երևանի, և Լորվա հատվածների վրա։ Եվ հետաքրքիր է, որ այդ բախումները հիմնականում ուղղակիորեն հայերի նկատմամբ էր լինում։ Եվ հերթական անգամ Թումանյանը լուրը լսում է, որ վտանգի տակ է նաև Լոռին։ Եվ թողած ամեն բան, Թումանյանը անմիջապես ուղևորվում է դսել։ Նա Վրաստանի ռազմական կառավարության կողմից հատուկ թույլտվություն ուներ Լոռվա քաջերից խումբ կազմելու, Լոռվա շրջանը պաշտպանելու համար։ Աղջիկը հիշում է, թե ինչպես իր ձեռքով էլ պատրաստվեց երկու դրոշակ, ճերմակ և կարմիր դրոշակները։ Նա իր գոտկատեղից միշտ ուներ ատրճանակ և միշտ գնում էր զինված տղերքի հետ։ Տղերք, գնում ենք խաղաղություն պարտադրելու։ Այո, ասված մեզ հետ։ Բայց քանի որ ինքը մեծ պացիֆիստ էր, խաղաղասեր էր, ուրեմն նախ և առաջ պիտի խաղաղություն առաջարկեր։ Տարիներ անց Թումանյանը այս շրջանի իր գործունեության մասին մի յուրահատուկ բնութագիր է տալիս, ասում է, եթե կյանքում ոչինչ արած չլինեի, եթե մեկ տող անգամ գրած չլինեի, միայն այն, որ այդ շրջանում կարողացա իրար դեմ ներկացրած սրերը պատյան դնել տալ, հազարավոր անմեղ զոհեր կանխեցի, դա իմ կյանքի մեծագույն առաքելությունը կհամարեի։ Ընդհանրապես նրա վստահության աստիճանը անչափ բարձր էր ոչ միայն հայության մեջ, այլև տարածաշրջանում բնակվող ազգությունների և ցեղերի մեջ։
Թիֆլիսում Պարսից հյուպատոսը նամակ է գրում Թումանյանին խնդրելով օժանդակել, որպիսի այսինչ Պարսիկից գողացված ձիերը, որ հիմա գտնում են Դսեղում, նրան գիտեն ու մոտ է, համոզի այդ գողին գողունը վերադարձնելու։ Այսինքն ոստիկանություն, ոչ մի բան, բայց Թումանյան կառավարության ղեկավարը այդ Անդրկովկասյան ֆեդերացիայի Թումանյանին է դիմում դառնալու երթվյալ ատենակալների դատարանի անդամ, բացահայտելով, որ որովհետև ձեզ վստահում են, դուք վստահելի մարդ եք, որովհետև գիտեն, որ դուք երբեք չեք կաշառվի, երբեք անարդար որոշում չեք կայացնի։ Այս ամեն ինչը ցարական Ռուսաստանին այլ կերպ էր ներկայացվում։ Սկսեցին ձերբակալություններ։ Անդադ ընտանիքը գնում էր, գալիս էր։ Նվարդը պատմում է, որ հերթական անգամ, երբ որ գնացինք, արդեն բակում տեսանք մարդկանց, ձերբակալվածներին, բոլորը շղթայված, ոտքերը, ձեռքերը արդեն դուրս էին բերել բակ, որպեսզի բոլորին տեղափոխեն Պետերբուրգ, և այնտեղ տեսանք նաև հայրիկին, բայց հայրիկի ձեռքերը ձեռնաշղթաներ չունեին։ Նկատի ունենալով նրանց ազնվական ծագումը և Թումանյանի հասարակական դիրքը, Թումանյանի ձեռքերին ձեռնաշղթաներ չեն եղել։ Այդքան խնդրեցի, որ այդ նամակները գրես ու ուղարկես։ Ռասրելյան լինելու, Սիբիր են ուղարկելու։ Օլյաս ոնց է։ Լավ, անհանգստանում է։ Ոչ մի բան չի լինելու։ Երազիս մեջ հորս եմ տեսել։ Էլի, այդ երազներին ես հավատում, հենց հիմա, գրի այդ նամակները ու ուղարկի։ Ամեն ինչ լավ արին է։ Աստվածը, Աստվածը։ Շատ մարդիկ, որոնք պարտադրմամբ կեղծ վկայություններ էին տվել Թումանյանի մասին, իբրև թե ինքը գեներալ գուբերնատոր էր դարձել Լոռվա շրջանում, արդեն դատարանի դահլիճում տետատետ Թումանյանի առջև չէին կարող կեղծել իրենց, և Թումանյանը արդեն 12 թվականի գարնանը ազատ էր։ Ինչքան ցավ եմ տեսել ես, նենգու դավ եմ տեսել ես, տարել, ներել ու սիրել, վատը լավ եմ տեսել ես։ Առաջին կյանքի մեծագույն հարվածը, որ Թումանյանը ստացել է, հոր կորուստն է եղել։ Շուրջ 2 ամիս Թումանյանը շատ ծանր հիվանդացել է ապրումներից, և դրանից հետո Ավետիք Իսահակյանը և Լևոն Շանթը պատմում են, որ ամեն անգամ անցել էր տարիներ, 10-20 տարի, ընկերների հետ նստած, երբ որ հիշում էր, որը խոսում, էլի աչքերը արցունքվում էին։ Ու հետաքրքիր է, որ մահից հետո հայրը իր համար թալիսման է դարձել, կարծեք, հենց որ հորը տեսնում էր երազում, վստահ էր, որ իր հետ ամեն ինչ հաջող է ավարտվելու։ Այդպես Աղայանի մահը Թումանյանը կանխազգաց։ Հայրիկ! Հայրիկ! Պապը ընկավ։ Թումանյանը կարծես միջև փողոցի այդ հատվածը հասնելը, որտեղ Աղայանը բերանքսի վայր ընկել էր, Թումանյանը իրապես պատկերացնում էր, թե ինչ պիտի տեսնի։ Թումանյանը զգացել էր որդու կորուստը, արտավազդի կորուստը, ասում է երազ տեսա, որ վեղերս սափրում էի։
Արտավազդը պարտադիր զինվորական ծառայություն է դիրում ավարտելուց հետո կարող էր վերադառնալ Թիֆլիս, մեկնել Մոսկվա, շարունակել իր կրթությունը, բայց կամավոր զինվորագրվեց կրկին և տեղափոխվեց Վան։ Վանի երկրորդ գաղթի ժամանակ Բեճարից Համադան ճանապարհին քրդական հարձակումներից զոհվում է նաև Արտավազդը։ Աշխարհում փոխվեց ամեն բան։ Սուտա, սուտա, ասում եմ քեզ, հանգիստ մայց ես, դրսան չի կարալի, իմ արդիկը, մի ավատացեք, հետ ես բան չի կարալի։ Ես կորսուլին նավակ կգրեմ, մի հատը։ Այս տեսակ որդու կորուստը անշուշտ Թումանյանի համար խորագույն կորուստ էր։ Մի մարդու, որի ամբողջ էության մեջ Թումանյանը ինքն իրեն էր տեսնում։ Բայց միջև կյանքի վերջել այդպես էլ չուզեց հավատալ, որ դա իրողություն էր։ Աղջիկը Նվարդը պատմում է, որ եղել է օրեր, որ իրենք գիշերը արթնացել են հայրիկի ձայնից։ Իր աշխատասենյակում մշտապես սուրբ-սուրբն էր երգում։ Քանի դեռ մարմինը չէր գտնված, հավատում էր, որ Արտավազդը ողջ է։ Ու ասում էր, եթե հանկարծ հայտնվի Արտավազդը ողջ եւ առողջ, ու ես արդեն երկնքում լինեմ, ամենաերջանիկը կլինեմ։ Բայց եթե երբևէ գտնեք իր մասունքները, ուրեմն իմ կողքին թաղեք, որ չի գտնվել բնականաբար և ցավոք սրտի։ Բայց բարեբախտաբար Թումանյանը տեսավ միայն իր մեկ որդու մահը, մյուս երեք որդիները սովետական ռեժիմի զոհ դարձան 30-ական թվականներին, առանց պատճառի, ինչպես և շատ-շատերը առանց պատճառի գնդակահարվեցին կամ աքսորվեցին։ Ես կարծում եմ ամենամեծ պատճառը նա էր, որ նրանք Թումանյանի զավակներն էին, ազնվական, հայրենասեր, ազգային գործչի զավակներ էին։ Քանի մահ կա իմ սրտում, թափուր գահ կա իմ սրտում, չէ դու էլ ես մահացու, մահի ահ կա իմ սրտում։ Առաջին աշխարհամարտի լուրը 14 թվի իմացավ, երբ որ ամառանոցում հանգստանում էր, եւ նա գնաց Արևմտյան Հայաստան առաջին անգամ 14-ին։ Հետո մեկ անգամ էլ 15-ին գնաց եւ իր աչքով տեսավ շատ բաներ։ Ցնցված էր գեղեցկությամբ։ Մի կողմից այդ գեղեցկությունը, մի կողմից վայրագությունները, ահավոր բաները, որ նա տեսնում էր, ինչպես մարդը մարդու նկատմամբ կարող է անել։ Արևմտյան Հայաստանից վերադառնալուց հետո Թումանյանը Էջմիածին եկավ և հիմնեց Օրփանոց և Հիվանդանոց, այսպես էլի պայմանական կարելի ասել, որտեղ հատուկ շինություններ չկառուցվեցին դրանց համար։ Էջմիածնում գաղթականության հարցը իր ուսերին էր։
եւ իր որոշումն էր դա, ոչ ոք նրան չէր պարտադրում։ Ինչպես Անդրանիկներ ասում, կարող էր նստել փափուկ բասկաթորի մեջ, ողբալ կոկորտելոսի արցունք թափել։ Բայց եկավ իր աղջիկա հետ, սոսկալի բաներ է պատմում, թե ինչպես օրական քանի մարդ է մեռնում, ինչպես է մայրը պատանքավորում իր սովից հիվանդությունից մեռած երեխաներին։ Եթե մարդիկ են, ովքեր փրկվեցին ցեղասպանության ժամանակ, հասան էջ միածին, ու էլի չկարողացավ Թումանյանը փրկել, ու դա ամենամեծ հարվածն էր իր համար։ Ցրտում են։ Այս մեր որբերը, գաղթականները արդեն մարսում են։ Հարկավորը մի բան մտածել։ Ինչ նկատում ես։ Կխնդրեի, որ բոլոր եկեղեցիների դռները բացեք, որ այս գաղթական երեխեքը, այս ժողովուրդը տեղավորվեն։ Եկեղեցու դռները կբացեն։ Թող երեխեք ապրեն։ Գաղթականները շատ-շատ են վերապար։ Մենակ եկեղեցիներով գործը գլուխ չի գա։ Վեհարանի դռներն էլ պետք բացել։ Չէ լինի, Հովհաննես։ Վեհարանը մնում է վեհարան։ Մենակ եկեղեցիներում չեն տեղավորվել։ Հովհաննես, մի մոռացիր, որ դու խոսում ես ամենայն հայոց կաթողիկոսի հետ։ Վեհապար, մի մոռացիր, որ դու խոսում ես ամենայն հայոց բանաստեղծի հետ։ Օրհնությունը։ Այդ ողբից, այդ մահերից, այդ սովից, այդ անկյանք հայացքներից, հետո մի գեղեցիկ օր գտության քույրը գալիս է։ Պարոն Հովհաննես, ես ինչ են անում մեր գլխին, էլ չեմ դիմանում, երեխեքը շատ են չարացել, աթոռներն են հեծնում, անգողինների վրա թրվռում են, բարձերով իրար են խփում, չգիտեմ էլ ինչ անեմ։ Երեխեքս փրկվել։ Ինչ։ Ութմանյանն ասեց փառքես տերը, որովհետև եթե այս երեխեքը չարուկ են դարձել, չարաճիճի են դարձել, ուրեմն կյանքը վերադարձել է։ Ամեն մի սիրտ ցավով լցվեց մեր դարում։ Ցավոտ սրտով աշխարհ լցվեց մեր դարում։ Ցավոտ աշխարհ եկավ, լցվեց բովանդակ իմ սիրտը բաց, իմ սիրտը մեծ մեր դարում։ Թումանյանը յուրահատուկ ընկերական կապով կապված է եղել նաև Զորավար Անդրանիկի հետ։ Թոթովենցն է պատմում, ասում է, կարևոր լուր կար, պիտի փոխանցեինք նրան, բայց շատ հետաքրքրի մի դրվագի հանդիպեցինք, երբ Թումանյանի տուն մտանք։ 3 օր առաջ Խարաքիլիս ունեմ, մեկ էլ հանկարծ տեսնեմ այդ թուրքի լամուկներից մեկը բռնել է մի խեղճ գյուղացու ու ուզում է ծաղրել նրան։ Ինչ արեց Անդրանիկը։ Անդրանիկը հատուկ դադար ուներ իր պատմությունների մեջ, բայց Թումանյանի համբերությունը չտվեց, ասես. Դես զարկ, զարկ, զարկեցի։ Նրանք չեմ ասի, որ շատ անգամ հանդիպել են, բայց հեռվից հեռու զգացել են միմյանց, եվ որ ամենակարևորը իրենց տեսլականը մեր ազգային պետության վերակառուցման, ազգային ազատագրման պայքարի բացարձակ նույնական է, իրարից անկախ նրանք նույն ճանապարհներն էին տեսնում։ Երբ որ Անդրանիկը եկավ Թիֆլիս, արդեն հաղթանակներ տարած Սասունում եւ այլն, եկավ հատուկ Թումանյանին հանդիպելու։ Հովհաննես,
Ո՞նց ես։ Գող շնորհակալ եմ։ Բարով խերով տեղ հասար։ Ամենցիր։ Թումանյանի տանը որևէ բան չէր զգուշացրել։ Ի միջալոց Սև Քարեցի Սաքոյի միջոցով եկել էր Թիֆլիս եւ միջնորդի ինքն էր, որ հանդիպեցի։ Ժամանակին երկու նշանավոր բան կար. իմ շունն ու կատուն ու Խրիմյան հայրիկը։ Անցան ժամանակներ, հիմա էլի երկու նշանավոր բան կա. իմ շունն ու կատուն ու դու։ Կանսեն ժամանակներ, ոչ դու կլինես, ոչ ես, բայց մի նշանավոր բան անպայման կմնա, քո շունն ու կատուն։ Երբ որ Անդրանիկը երկու անգամ 17 թվականին կոչով դիմեց ժողովրդին, որ մենք բանակ չունենք, որտեղ պետություն չունենք, բայց ֆիդայական այդ խմբեր պիտի կազմենք, այն ընտանիքը, որ զինվոր կտա ազգային ազատագրական պայքարին, ամբողջ ազգը պարտավոր է պահել այդ ընտանիքին։ Դուք տեսեք ինչպեսի բարոյական կետեր էր դնում Անդրանիկը։ Ես Թումանյան միանշանակ համաձայն էր եւ առաջինը ինքն էր, որ նպաստամատույցը արեց։ Հայոր դինելի գնաց։ Հայոր դինելի ամբողջ։ Երեխեք ջան, եկեք մեր հյուրի համար մի լավ երգ երգենք։ Օ՜, դեր։ Օկասի քաջե Երբ բոլշևիկները մտան Հայաստան, էլի սարսափելի բաներ կատարվում արդեն հայ բոլշևիկների միջոցով, հայ հայի դեմ քաղաքացիական պատերազմեր։ Թումանյանը լուրեր էր առնում Թիֆլիսում, բայց վստահելի չէին այդ լուրերը եւ նա որոշեց անձամբ գալ։ Եվ Թումանյանը նկարագրում է, որ հրացանի գնդակները իր գլխի վրայով էին թռնում, բայց որևէ մեկը չկպավ ու ասում էր՝ «Ես գիտեի, որ ինձ ոչինչ չի լինելու»։ Այսինքն որևէ մեկը նրան չէր դրթել գալու։ Այդ ազգային հարցը եւ ազգային խնդիրը այնքան կարեւոր էր իր համար։ Երկու կողմերն էլ նրան չվստահեցին։ Բոլշևիկները կարծում էին, որ փրկության կոմիտեի մարդն է, կոմիտեից էլ փրկության, թե բոլշևիկների կողմից է։ Արդեն ստեղծվել էր Հայաստանի երկրորդ հանրապետությունը։ 1-2 ամիս Երևանում անցկացնելուց հետո այն առաքելության, որով եկել էր Թումանյանը, մասնակիորեն արված վերադառնում էր արդեն Թիֆլիս։ Ճանապարհին Թումանյանը լինում էր Դիլիջանում։ Շատ կարճ, իհարկե 1 օր եւ հաջորդ օրը արդեն պիտի մեկներ։ Այդ ժամանակ Մարիամը եւս Դիլիջանում էր, որ օրերով սպասում էր Ղարակիլիսայի գնացքին, որպիսի մեկնի ինքը եւս Թիֆլիս։ Օհանես! Աշխան ջան, մի ոքե սպասի։ Ես իշխանուն տեսնելու գա։ Ուշանում եք։ Բարև։ Ողջույն։ Բարև ձեզ։ Ղարակիլիսայում գնացքին ինձ ես սպասում։ Պիտի գնամ շտապում։ Պատկերացնում ես, արդեն մի ամիս է ես այստեղ բանտակված եմ մնացել ու չեմ կարողանում դուրս գալ։ Խնդրում եմ, ինձ ձեզ հետ վերցրեք։ Չեմ կարող։ Եթե գալիս եմ, հա։ Եթե գնացքը քեզ է սպասում, ապա կարող է ևս մի 20 րոպե սպասել։ Մինչև դուք մի բաժակ թեյ խմեք, ես կպատրաստվեմ։ Չէ, որ կներեք, բայց ես չեմ կարող սպասել։ Հայրիկ, գալիս եմ։ Պատկերացրեք մեծ եղել տեսած բանաստեղծ, 18 թվականին որդուն կորցրած մարդ, շատ արագ ուղակի փորձում է հասնել Թիֆլիս, որպեսի այնտեղ կարողանա ներկայացնել իրական վիճակը, որ Երևանում կար։ Այսինքն իր ամբողջ մտազբաղվածությամբ Թումանյանը քաղաքական անցուդարձի եւ այդ օրերի խնդիրներով էր տարված։ Իշխանուհին որպես կին չէր կարող իրազեկված լինել այն ամեն ինչով, ինչ կատարվում էր այդ շրջանում։ Բնականաբար իր հուշերում մեկ այլ կողմից է ներկայացնում, որ ինքը մերժվեց նրա կողմից։ Վերջացավ, կյանքս մաշվեց, վերջացավ, ինչ հույս արի փուչ եղավ, ինչ խնդություն, վերջացավ։
առողջական վիճակը ծանրանում էր եւ արդեն Թիֆլիսում նրա մնալը անիմաստ էր, որտեւ որևէ կերպ բժիշկները որևէ բանով չէին կարող օգնել։ Քեզ Մոսկվա ենք տանելու։ Կապակին վես։ Մինչ այսօր որոշում են իմ բուժման մասին արդեն ուշալ լինելու։ Ուշ չի լինի, հայրիկ։ Դու դա շատ գրելու բաներ ունես։ Թումանյանին մեծ աջակցություն է ցույց տալիս Ալեքսանդր Միասնիկյանը։ Բուժման հետագա շրջանը Թումանյանը անցավ Մոսկվայի Օստրոմովի անվան հիվանդանոցում։ Եկավ մի շրջան, որ պիտի տեղափոխեին Թումանյանին Բեռլին բուժումը այնտեղ շարունակելու համար։ Արդեն այդ շրջանում էլ Թումանյանը ինքը չէր ցանկանում։ Ինքը դսեղն էր ուզում, դսեղի կատնախփյուրի ջուրն էր ուզում։ Միշտեր բոլորը ասում է, փորձում են ինձ փրկել, մահից ես մահվան վաղուց եմ հաղթել։ Ափսոսում էր, որ մարդիկ մարդանալու ճանապարհը շատ դանդաղ էր անցնում, բայց ինքը տվել է բաղադրատոմսերը։ ...1923 թվականի մարտի 23-ի առավոտյան խոչաղ կացեք։ Սրանք վերջին բառերն են, որ ասել է մեծ բանաստեղծը երեխաներին։ Նեղացել էր Մարիամը, շատ-շատ ցավ էր ապրել մեծ։ Չէր ուզեցել թաղմանը մասնակցել և իրոք չի գնացել թաղմանը։ Տանը նստած, ասում է թափորի ձայնը լսեցի։ Պատշկամբից նա էլ տեսել է, որ Թումանյանի թափորն է անցնում։ Ասում է, բայց այդպես չի պիտի անցներ դեպի Խոջիվանք, այսինքն ոնց որ ճանապարհը փոխել էին, ինչ էին արել։ Ոնց որ Աստված այդ ճանապարհը իրենց շեղեց, բերեց իմ տան առջևով անցկացրեց, որ ես ինձ մեղավորը զգամ, որ ես ինձ վատը զգամ։ Ու ինքը իրապես շատ վատ է զգացել։ Այսինքն ստացվեց, որ Թումանյանը ինքն է եկել վերջին հրաժեշտը տալու, փոխանակ ինքը գնար։ Երնեք եսպես անվերջ քեզ հետ, իմ կյանքի հետ լինեի, հազար երնեք դաշտում մենակ երկնքի հետ լինեի, բայց ով կտա իմ վայրկը, ինքս ինձ էլ չզգայի ու հալվեի, ծավալվեի ամենքի հետ։